Բարև ձեզ։ Ես Էվրիկա Երիցյանն եմ։ Դասավանդում եմ ֆրանսերեն այբ դպրոցում արդեն 10 տարի։ Ինչպես գիտեք, այբը նշում է հոբելյանական 10-ամյակ այբ դպրոցը եւ այդ առիթով կազմակերպում են վեբինարներ ուսուցիչները կիսվելով իրենց փորձով։ Եվ ես ցանկություն հայտնեցի կիսվել ձեզ հետ իմ փորձով, այն է տեսանյութերի օգտագործումը օտար լեզվի դասավանդման մեջ։ Այսպես ասած, տեսաձայնային նյութերի օգտագործումն օտար լեզվի դասավանդման մեջ։ Այսօր մենք կխոսենք տեսաձայնային նյութերի, դրանց տեսակների, նյութերի ընտրության սկզբունքների, նյութերի կիրառման ձևերի եւ նպատակների մասին։ Եվ այսպես առաջին բաժնում խոսում ենք տեսաձայնային նյութերի եւ դրանց տեսակների մասին։ Տեսաձայնային նյութերը պայմանականորեն բաժանում են երկու մասի՝ մանկավարժական տեսանյութեր, որոնք մշակված են հատուկ մանկավարժական նպատակներով եւ ունեն հստակ ծրագրային նպատակ։ Այս տեսանյութերի օրինակները մենք կդիտենք հաջորդի, եւ օտանտիկ տեսանյութեր, այսինքն բնօրինակ, որոնք ի սկզբանե մանկավարժական բնույթ չունեն, բայց կարող են ծառայել օտար լեզվի դասընթացին։ Իրենց մեջ կարող են կրել նաեւ մշակութային ուժեղ էլեմենտ, կարող է լինել օրինակ հենց ֆրանսիացու կողմից պատրաստված որևէ ռեպորտաժ։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի տեսանյութ, որը մենք արել ենք 9-րդ դասարանում, որը վերաբերում է առողջ ապրելակերպին եւ որը ի սկզբանե չի եղել մանկավարժական բնույթի։ Պարզապես ես եմ իրեն օգտագործել որպես գործիք ֆրանսերենի դասավանդման ընթացքում։ La nourriture est le fioul de notre moteur. De nombreux désagréments tels que le surpoids ou la fatigue peuvent facilement être évités grâce à une alimentation saine et variée. Pour partir du bon pied, suivez nos 10 conseils bien-être. 1. Mangez au moins 5 portions de fruits et légumes par jour. Variez autant que possible et mangez plutôt des produits de saison cultivés près de chez vous. Préférez aussi les fruits entiers aux fruits pressés qui perdent une grosse part de leur qualité nutritionnelle. 2. À chaque repas, mangez des féculents. Par exemple, du pain ou des céréales. Mais alternez aussi régulièrement avec des pommes de terre, des pâtes complètes ou du riz. Soyez à l'écoute de votre corps. Mangez juste assez que pour ne plus avoir faim. 3. Goûtez avant de saler. Et préférez épices et herbes qui vous feront découvrir de nouvelles saveurs. 4. N'hésitez pas à vous passer de viande pendant plusieurs jours. Remplacez-la par exemple par du poisson, des œufs ou du corn. Et lorsque vous optez pour la viande, choisissez alors de la viande maigre, comme la volaille, le veau, le porc ou le gibier. Idéalement, ne consommez bœuf, mouton ou agneau qu'une seule fois par semaine et évitez les charcuteries et les salades de viande préparées. 5. Mangez du poisson 1 à 2 fois par semaine. De préférence gras, comme le saumon, les sardines et le maquereau. Le poisson gras est en effet riche en oméga 3. Les fruits de mer sont également délicieux et sains. Mais évitez le poisson pané ou frit et les salades de poisson préparées. 6. Buvez 1,5 litre d'eau par jour, ce qui équivaut à 8 à 10 verres, et répartissez votre consommation sur la journée. Limitez par contre le café ou le thé à maximum 1 ou 2 tasses par jour et les boissons sucrées ou alcoolisées à 1 seul verre par jour. 7. Donnez la préférence aux graisses végétales. Faites cuire vos aliments avec une huile végétale comme l'huile d'olive ou d'arachide. Le beurre et la margarine seront seulement utilisés comme touche finale. Et pour les confections froides, optez pour l'huile de colza ou l'huile de tournesol. 8. Mangez 2 produits laitiers par jour, de préférence maigres. Le lait, le yaourt, les desserts lactés et le fromage blanc sont parfaits. Quant aux autres fromages, dégustez-les avec modération et essayez de les remplacer par les substituts au soja enrichis en calcium. Les plats gratinés sont par contre à éviter. 9. Réservez les friandises salées ou sucrées pour les occasions.
et gardez toujours un œil sur votre consommation de boissons sucrées, biscuits, plats frits et autres fast-food. 10. Pour cuisiner, choisissez le four, la cuisson à vapeur ou une poêle anti-adhésive. Cela vous évitera de devoir ajouter de la matière grasse et vous allez pouvoir introduire plus de variété dans votre alimentation. En plus d'une alimentation saine, il est important de rester actif au moins 30 minutes par jour en se promenant, en faisant du sport ou en jouant avec vos enfants. Vous voulez savoir si votre alimentation actuelle est saine? Faites le test avec nous. Bonne santé! Անդրադառնալով այս տեսանյութին հարկ եմ համարում նշել, որ այստեղ կարևոր է ոչ միայն լեզվի իմացությունը, քանի որ լեզու ուսումնասիրելիս մենք դասավանդում ենք ոչ միայն քերականություն եւ բառապաշար, այլ նաեւ փորձում ենք անպայմանորեն ընդլայնել աշակերտների մտահորիզոնը։ Այսպիսով, այս տեսանյութը դիտելուց հետո աշակերտները կրկնում են ոչ միայն սննդի բառապաշարը, այլ կարողանում են նաև խոսել իրենց սննդակարգի մասին, միգուցե կիսել կամ մերժել միմյանց կարծիքները։ Սա իհարկե ոչ մանկավարժական բնույթի տեսանյութ էր, այլ օտանտիկ բնույթի, որը ես կիրառեցի որպես մանկավարժական տեսանյութ։ Այժմ անդրադառնամ տեսաձայնային նյութերի ընտրության սկզբունքներին։ Եվ այսպես առաջին կարևոր սկզբունքն այն է, որ տեսաձայնային նյութերը պետք է ուղիղ կապ ունենան օրվա դասի հետ։ Այսինքն դրանք չպետք է լինեն սոսկ զվարճանքի միջոց։ Հաճախ աշակերտների մոտ տպավորություն է լինում, որ երբ տեսանյութ ես միացնում, ապա նրանք եկել են ժամանակ անցկացնելու։ Անպայմանորեն պետք է հետևել, որ աշակերտը կատարի նոթագրումներ տեսանյութը դիտելու ընթացքում կամ հետո, կամ տեսանյութը դիտելուց հետո անպայման պատասխանի քուիզի հարցերին եւ այդ տեսանյութը պետք է օրվա դասի հետ լինի ուղիղ կապի մեջ։ Երկրորդ կարևորագույն սկզբունքը տեսանյութերը ծառայում են ուսումնառության ծրագիրը հարստացնելու միջոց։ Այսինքն դրանք պետք է լինեն ուսումնառության գործընթացը հարստացնելու նպատակով։ Երրորդը աշակերտների լեզվական մակարդակ։ Տեսաձայնային նյութերը պետք է համապատասխանեն աշակերտների թե լեզվական մակարդակին եւ թե տարիքային հետաքրքրություններին։ Նյութերում կիրառվող լեզուն պետք է ուսուցիչը նախապես ստուգի։ Հիմա անդրադառնանք տեսաձայնային նյութերի կիրառման ձևերին եւ նպատակներին։ Սկսենք A1 սկսնակ մակարդակից մինչև B2 մակարդակ։ Այս դեպքում շատ լավ աշխատում են այն տեսանյութերը, որոնցից հետո աշակերտը պետք է կարողանա պատասխանել քուիզի հարցերին։ Օրինակ, A2 մակարդակում ապառնի ժամանակաձևը բացատրելիս կարելի է ոչ թե ներկայացնել բուն քերականական կառույցը կամ ցանկացած այլ ժամանակ, ենթադրենք պայմանական ներկան, եւ հետո տարօրի օրինակնել, այլ վերջավորությունները ներկայացնելուց հետո պարզապես դիտել այս տեսանյութը։ J'aimerais beaucoup être pédopsychiatre. Et c'est quoi pédopsychiatre? C'est médecin et psychologue pour les enfants. Moi, j'aimerais bien être architecte. J'aimerais bien construire des bâtiments ou les aménager. Moi, j'aimerais bien être journaliste, écrire des articles de journaux. J'aimerais aussi faire des interviews. En fait, moi, j'aime bien voyager et puis être au contact des gens. Moi, plus tard, je pense, je voudrais être acteur. Je ferais des films plutôt d'action, avec des cascades, des voitures. Je serais célèbre et je serais connu dans le monde entier, je pense. Un peu comme Brad Pitt. Toi, tu voudrais faire acteur où ça? Plutôt aux États-Unis, parce que je pense qu'il y a plus d'avenir dans des films d'action aux États-Unis ou de fantastique. Moi, être actrice, ça me plairait pas trop parce que j'aimerais pas exposer ma vie au monde entier. Je préfère avoir une vie simple et qui reste privée pour moi. Je me vois pas pédopsychiatre parce que j'aime bien les enfants, mais je pense pas que j'aurai le contact pour les soigner en leur parlant.
Moi, j'aimerais bien être architecte. En fait, j'aime bien dessiner. Et puis, je trouve ça sympa de construire des maisons pour des personnes. Tu sais bien dessiner alors? Ouais. Moi, je sais pas dessiner, alors architecte, ça me conviendrait pas du tout. Ouais, pareil. Les études, ça va être long, mais bon, je m'accrocherai. Enfin, j'essaierai. Tu penses qu'il y a combien d'années d'études? Je sais pas, il doit y avoir une dizaine au moins, ouais. 10? Ouais, je pense. À 30 ans, tu seras toujours une... Bah, je commencerai à peine à travailler à 30 ans. Moi, j'aimerais bien être mariée avec des enfants et vivre à Clermont, mais faire plein de voyages autour du monde. Bah, c'est marrant, moi, au contraire, je voudrais pas avoir d'enfants. Moi, je voudrais avoir 3 enfants, peut-être 2 filles et un garçon. J'irai habiter à Hollywood. Je me marierai avec la plus belle fille du monde. Je veux pas de mariage. Pas de mariage? Non. Pourquoi? Je sais pas, je trouve que j'aime pas le principe du mariage. Moi, justement, j'aimerais bien avoir une famille, avoir des enfants. Et puis, du coup, en tant qu'architecte, j'espère construire ma maison. J'aimerais bien vivre à Clermont. Mais j'aimerais pouvoir voyager quand même autour du monde. Ouais, moi aussi, je voudrais vivre à Clermont, pouvoir voyager. Կցանկանայի մի փոքր ավելին ասել այս կայքի մասին, որը լայնորեն կիրառվում է Ֆրանսիայում։ Ես ծանոթացել եմ այս կայքին հենց Ֆրանսիայի ուսումնառության մագիստրատուրայի ընթացքում, ուրեմն կոչվում է tv5monde.com, ուշադրություն եմ հրավիրում բոլոր ֆրանսերենի դասախոսների եւ ուսուցիչների, որոնք գուցե եւ ծանոթ չեն այս կայքին։ Ուրեմն այս կայքում մենք ունենք բազմազան թեմաներ եւ նաեւ տարբեր մակարդակներ լեզվի եւ ամեն տեսանյութից հետո աջ անկյունում, եթե նկատեք, կա fiche enseignant եւ fiche apprenant, այսինքն ուսուցչի համար նախատեսված հարցաթերթիկ է եւ աշակերտի։ Ուսուցչին ուղղորդում է ուսուցչին, թե ինչպիսի հարցեր կարող է ուղղորդել աշակերտին, իսկ աշակերտի համար առաջարկում է տարբեր ակտիվիտեներ, որոնք կարող են աշակերտները անել տեսանյութը անմիջապես դիտելուց հետո։ Լայնորեն կիրառվում է Ֆրանսիայում եւ քանի որ կան լեզվի բոլոր մակարդակները եւ տարբեր տարիքային հետաքրքրությունների եւ առանձնահատկությունների համար նախատեսված, դուք էլ կարող եք օգտվել։ Սա որպես գործիք tv5monde.com։ Շարունակենք, այս տեսանյութը դիտելուց հետո, քանի որ ամեն աշակերտ, ամեն երեխա ներկայացնում էր իր նախընտրած մասնագիտությունը, թե ինչ է պատրաստվում անել ապագայում, ես իրենց ներկայացնում եմ մի սխեմա, ով եմ ես ապագայում, իհարկե ֆրանսերեն, եւ իրենք սկսում են դրացնել հարցաթերթիկը, սկսում են խոսել իրենց նախընտրած մասնագիտության մասին, ովքեր են իրենք ցանկանում դառնալ ապագայում եւ ապառնի ժամանակով կիրառում են այն բայեր, որոնք իրենք նոթագրել էին։ Եթե իրենք շփոթվում են քերականության մեջ, ես շատ մեծ ուշադրություն չեմ դարձնում, քանի որ կարծում եմ, որ լեզվի հիմնական մեր գերնպատակն է հաղորդակցությունը, այսինքն հաղորդակցության գործիք պետք է ծառայի օտար լեզուն։ Եւ այս տեսանյութերի հիմնական նպատակն այն է, որպեսզի աշակերտները կարողանան ֆրանսերենով հաղորդակցվել։ Երկրորդ տիպի տեսանյութերը A2-ից B1 մակարդակ տեսաձայնային նյութերի ստեղծում հենց աշակերտների կողմից։ Այս տիպի առաջադրանքը ես կատարել եմ վերջին 2 տարիների ընթացքում եւ բավական մեծ արդյունավետություն եմ նկատել, այդ պատճառով ավելի շատ եմ հիմա կիրառում ֆրանսերենի դասընթացներին։ Վերցնենք մի դասի օրինակ, դասի թեման էր բնակարան, որ ցանկանում եմ վարձել, որտեղ աշակերտները դիտել են տեսանյութ վերոհիշյալ թեմայի շուրջ, ուսումնասիրել են տան բառապաշարը, այնուհետև իրենք են տեսանյութ ստեղծել, պատրաստել, որտեղ իրենք պիտի կարողանային բանավոր խոսքի միջոցով կիրառել նոր սովորած նյութը։ Հարկ եմ համարում նշել, որ այս տեսանյութերում նույնպես կարևորը ոչ թե քերականությունն էր, այլ բառապաշարը ինչքանով իրենք ըմբռնեցին, ինչքանով կարողացան գործածել։ Կցանկանայի ձեզ հետ կիսվել 3 տեսանյութով, որ պատրաստել են այլ դպրոցի 11-րդ դասարանի աշակերտները, ովքեր երկրորդ տարին էին ուսումնասիրում ֆրանսերեն։ Bienvenue chez nous. Je vais te montrer notre... Bienvenue chez nous. Je vais te montrer notre maison. C'est notre bain. Dans cette vidéo, mon frère se lavait les mains avec du savon. Mais ici, je chante parfois, bien sûr, la musique française. Dans Paris,
Voici le balcon de notre maison. Ici, je me pèse 3 fois par jour. Et j'arrose les fleurs. Maintenant, tu es dans notre cuisine. Vous pouvez sortir du frigo tout ce que tu veux. Les meubles sont blanches parce que ma mère a choisi. Elle aime la couleur blanche. Allons dans ma chambre. Ici, je décore mes cheveux. Je lis des livres. Je choisis quoi porter. Hey, feeling good, like I should. When in dark, I walk around the neighborhood. Feeling blessed, never stressed. Ici est notre maison d'hôte. Nous aimons regarder des films et boire du thé. La maison n'est pas la chambre, mais le membre de notre famille. Sur cette photo, il y a mon père et moi. Dans celui-ci, je suis avec mon frère. Et voici avec ma mère. Ձեզ եմ ներկայացնում երկրորդ տեսանյութը, թե ինչպես է աշակերտը հեռախոսով վարձակալում բնակարան ֆրանսերեն լեզվով։ Ես իրենց միշտ այդ օրինակը բերում եմ, որ եթե դուք վաղը հանկարծ հայտնվեք Ֆրանսիայում եւ կարիք լինի տուն վարձելու, դուք այս գործնական բառապաշարին անպայման պիտի տիրապետեք եւ իրենք մի օրինակ դիտելուց հետո բառապաշարային տարբեր առաջադրանքներ անելուց հետո հենց իրենք են ներկայացնում, թե ինչպես են վարձում բնակարան եւ ինչպիսի բնակարան են իրենք փնտրում։ Դիտենք Մերի տեսանյութը։ Bonjour, monsieur. Est-ce que je parle avec un agent immobilier? Bon, je cherche un 2 pièces appartement. Bonjour, monsieur. Ներողություն, կիսենք էկրանի ինչ-որ տեխնիկական փոքրիկ խնդիր եղավ։ Եկավ։ Bonjour, monsieur. Est-ce que je parle avec un agent immobilier? Bon, je cherche un 2 pièces appartement à louer. À Erevan, après de Toulon. Je voudrais un immobilier récent avec une salle de... séjour, une chambre, une salle. Bonjour, monsieur. Est-ce que je parle avec un agent immobilier? Bon, je cherche un 2 pièces appartement à louer. À Erevan, après de Toulon. Je voudrais un immobilier récent avec une salle de séjour, une chambre, une salle de bain tout équipée. Oui, avec une baignoire, une douche, un miroir. Oui, aussi une cuisine et certainement avec une lave-vaisselle. Si c'est possible, je voudrais un appartement avec un balcon. Oh, vous avez quelque chose pour moi? Oh, il est bien situé. Oui. Est-il bruyant? Très peu. Ah, il donne sur un jardin, parfait. Il est chauffé au gaz, n'est-ce pas? Merci beaucoup. Oui, je veux visiter l'appartement. À bientôt. Au revoir. Եվ երրորդ տեսանյութը, որը համարում եմ շատ կրեատիվ, քանի որ աշակերտը ինքն է անիմացիան ստեղծել, ինքն է երաժշտությունը որոշել եւ նաեւ ինքն է տեքստը գրել, այսինքն 3 մեկում ինքն է պատրաստել ամբողջովին։
J'aime beaucoup ma maison. Je me sens très confortable et calme à l'intérieur. Elle est habitée par ma famille la plus amie, chère amicale. C'est fini pour moi l'expression ma maison. Ce ne sont pas seulement les murs qui entourent le plafond au-dessus de ma tête et le sol sous mes pieds. La chose la plus importante pour moi est l'atmosphère environnante dans laquelle nous vivons. C'est un couloir et devant un escalier qui mène au deuxième étage. Et à travers le couloir, nous passons au salon et à la cuisine. Il y a une salle de laquelle nous réunissons le soir ou le week-end avec toute la famille pour parler et discuter de sujets intéressants, regarder la télé. Aussi dans la salle, nous recevons également les invités. L'endroit préféré de maman de notre maison est à la cuisine. La majorité du temps, après le travail, à la cuisine. Ma mère aime cuisiner, alors la cuisine est la sienne. C'est ma salle de travail au deuxième étage. Ici, je fais principalement des leçons et des activités créatives. Ma chambre est l'incarnation de mon monde intérieur. La beauté de ma chambre fournit des tables sur des murs et écrits par ma main. C'est ma petite chambre, je m'y trouve que pendant 7 heures dans mon ami. Près de ma chambre, il est la chambre de ma soeur. Ici, elle aime se détendre. Le lieu principal de cette chambre est occupé par le lit. Près du lit, une grosse garde-robe. À gauche se trouve la chambre de mes parents, la plus grande de toutes les chambres avec une vue panoramique. Voici notre chambre pour s'isoler. Ici, nous aimons nous repenser, lire des livres, se retirer. Ma petite planète où je suis heureux du monde, regarder après lui dans le livre. C'est notre salle de bain. La salle de bain est l'une des plus importantes parce que c'est là qui m'attend commande. J'aime ma maison. J'adore les rayons du soleil du matin qui brillent à travers les fenêtres. J'aime le grincement de la porte dans le couloir. J'aime aussi écouter le tic-tac de la grande horloge dans le salon. Tous mes souvenirs sont conversés ici. Ես հենց նոր մեկնաբանություններից տեղեկացա, որ առաջին տեսանյութը կարծես թե ինչ-որ տեխնիկական խնդիր էր առաջացրել եւ նորից ձեզ հետ սիրով կկիսվեմ։ Ուրեմն առաջին տեսանյութում, ինչպես արդեն ներկայացրեցի, խոսվում էր առողջ ապրելակերպի մասին եւ այս տեսանյութը աշակերտները դիտելուց հետո կարողանում են եւ կրկնել իրենց անցած սննդի բառապաշարը եւ կարողանում են նաեւ արտահայտել իրենց կարծիքը առողջ ապրելակերպի մասին։ La nourriture est le fioul de notre moteur. De nombreux désagréments tels que le surpoids ou la fatigue peuvent facilement être évités grâce à une alimentation saine et variée. Pour partir du bon pied, suivez nos 10 conseils bien-être. 1. Mangez au moins 5 portions de fruits et légumes par jour. Variez autant que possible et mangez plutôt des produits de saison cultivés près de chez vous. Préférez aussi les fruits entiers aux fruits pressés qui perdent une grosse part de leur qualité nutritionnelle. 2. À chaque repas, mangez des féculents. Par exemple, du pain ou des céréales. Mais alternez aussi régulièrement avec des pommes de terre, des pâtes complètes ou du riz. Soyez à l'écoute de votre corps. Mangez juste assez que pour ne plus avoir faim. 3. Goûtez avant de saler. Et préférez épices et herbes qui vous feront découvrir de nouvelles saveurs. 4. N'hésitez pas à vous passer de viande pendant plusieurs jours. Remplacez-la par exemple par du poisson, des œufs ou du corn. Et lorsque vous optez pour la viande, choisissez alors de la viande maigre,
comme la volaille, le veau, le porc ou le gibier. Idéalement, ne consommez bœuf, mouton ou agneau qu'une seule fois par semaine et évitez les charcuteries et les salades de viande préparées. 5. Mangez du poisson 1 à 2 fois par semaine. De préférence gras, comme le saumon, les sardines et le maquereau. Le poisson gras est en effet riche en oméga 3. Les fruits de mer sont également délicieux et sains. Mais évitez le poisson pané ou frit et les salades de poisson préparées. 6. Buvez 1,5 litre d'eau par jour, ce qui équivaut à 8 à 10 verres, et répartissez votre consommation sur la journée. Limitez par contre le café ou le thé à maximum 1 ou 2 tasses par jour et les boissons sucrées ou alcoolisées à 1 seul verre par jour. 7. Donnez la préférence aux graisses végétales. Faites cuire vos aliments avec une huile végétale comme l'huile d'olive ou d'arachide. Le beurre et la margarine seront seulement utilisés comme touche finale. Et pour les confections froides, optez pour l'huile de colza ou l'huile de tournesol. 8. Mangez 2 produits laitiers par jour, de préférence maigres. Le lait, le yaourt, les desserts lactés et le fromage blanc sont parfaits. Quant aux autres fromages, dégustez-les avec modération et essayez de les remplacer par les substituts au soja enrichis en calcium. Les plats gratinés sont par contre à éviter. 9. Réservez les friandises salées ou sucrées pour les occasions. Et gardez toujours un œil sur votre consommation de boissons sucrées, biscuits, plats frits et autres fast-food. 10. Pour cuisiner, choisissez le four, la cuisson à vapeur ou une poêle anti-adhésive. Cela vous évitera de devoir ajouter de la matière grasse et vous allez pouvoir introduire plus de variété dans votre alimentation. En plus d'une alimentation saine, il est important de rester actif au moins 30 minutes par jour en se promenant, en faisant du sport ou en jouant avec vos enfants. Vous voulez savoir si votre alimentation actuelle est saine? Faites le test avec nous. Bonne santé! Ինչպես արդեն նշեցի, այս տեսանյութը դիտելուց հետո աշակերտները քննարկում են իրենց առողջ ապրելակերպ, իրենց սննդակարգը։ Շարունակենք։ Մենք արդեն 3 տեսանյութ, քանի որ դիտել էինք տան բառապաշարի շուրջ, դասի նպատակն էր կիրառել նոր ուսումնասիրած նյութի բառապաշարը եւ քերականական ձևը, արտաբերել եւ նմանակել հնչյունները, ծանոթանալ հեռախոսային խոսակցության ֆրանսիական մշակույթին։ Այժմ անդրադառնանք մեկ այլ տեսանյութի տեսակի, որը նույնպես շատ հայտնի կայքից է, որ ֆրանսիացիները նույնպես շատ են օգտագործում, կոչվում է les experts du fleu.com, ես այս կայքերը անպայման կտեղադրեմ, որպեսզի հասանելի լինեն բոլորի համար։ Սա արդեն նախատեսված է B1-ից B2 մակարդակի աշակերտների համար, այսինքն ովքեր կարողանում են նայել, ընկալել տեսանյութի հիմնական մասը։ Այս դասի թեման էր մարդ բնավորություն։ Հիմա մենք միշտ ընտրություն ունենք գրքի միջոցով տալ որևէ տեքստ եւ աշակերտներին խնդրել տեքստում ընդգծել այն բոլոր ածականները, որոնք նկարագրում են մարդուն, կամ տալ այնպիսի առաջադրանքներ, երբ աշակերտը պետք է իր ընկերոջը նկարագրի։ Նմանատիպ աշխատանքները իհարկե շատ են օտար լեզվի դասավանդման մեջ եւ օգնում են լեզվի ընկալմանը, բայց մեկ տեսանյութ դիտելը շատ ավելի բան կարող է ասել, քան զուտ որևէ առաջադրանք կատարելը։ Հենց այս տեսանյութը ես շատ սիրեցի եւ աշակերտները նույնպես։ Ներկայացված է կնոջ 9 կերպար, երբ միևնույն խնդրանքը նա ձևակերպում է տարբեր բառապաշարով եւ տարբեր վերաբերմունքով։ Սա հենց կծառայի ֆրանսերենի ուսումնառության գործընթացը հարստացնելու միջոց։ Եկեք միասին դիտենք, այնուհետև դուք նույնպես կարող եք գրել ձեր կարծիքը։ Un
café si vous pouvez le faire vite, sinon un verre d'eau. Bonjour monsieur. Madame, Vous avez du café brésilien? J'adore le café brésilien. J'ai découvert ça au Maracana à Rio en juillet. Non? Bon, ce n'est pas grave, faites au mieux. Bonjour monsieur, dame. bonjour madame. Ah super, un bistrot et de la fraîcheur. Garçon, une baignoire et un whisky s'il vous plaît. Non, je rigole, un café s'il vous plaît. Bonjour madame. Bonjour monsieur, c'est pas une pharmacie ici? Ah non, la pharmacie c'est à côté, ici c'est un café. Ah, oh, d'accord. Bonjour monsieur. J'aimerais un café turc s'il vous plaît, à l'ancienne. Je vais le préparer madame. Ça va prendre quelques instants, on m'en demande rarement. Tant mieux. J'ai mon temps. Oh, bonjour monsieur, je vous dérange pas, vous êtes bien ouvert. Bonjour madame, pas de problème, installez-vous. Votre aventure m'a inspiré confiance, elle donne vraiment envie d'entrer. Et puis le quartier est sympa et calme. C'est toujours comme ça? Le plus souvent, oui. Le plus souvent, ça veut dire quoi? Ça veut dire que c'est parfois agité, genre dangereux? Bonjour monsieur. Bonjour ma petite dame, qu'est-ce que je peux faire pour vous? Un café s'il vous plaît. Et sans petite dame. Ah, excusez-moi, je vais aller m'occuper du café. Bonjour monsieur. Bonjour ma petite dame, qu'est-ce que je peux faire pour vous? J'aurais voulu un café, un croissant s'il vous plaît, c'est pour ma voisine. C'est pour emporter alors? Ah non. Non, pardon, excusez-moi. Non, c'est pour le boire ici, mais c'est parce que je dois aider ma voisine à déménager. Garçon, un café. Et pas de jus de chaussette. Bonjour madame, la maison ne sert pas de jus de chaussette. Le jus de chaussette, c'est 2 maisons plus loin, au Mais Lavomatique. qu'est-ce qui vous prend? Qui vous parle de jus de chaussette? Un café, s'il vous plaît. Bonjour monsieur, j'aurais voulu un café, s'il vous plaît. Tout de suite madame, je sers ces personnes et je suis à vous, comme la sardine est à l'huile. Oui, prenez votre temps. Je suis pas pressée, hein. J'ai une partie en cours. Մարդ բնավորություն դասի նպատակն էր կարողանալ կիրառել մարդ բնավորություն թեմայի բառապաշարը, ուսումնասիրել ֆրանսիական մշակույթի քաղաքավարության հետ կապված արտահայտությունները, սովորել հրաման, խնդրանք արտահայտող քերականական ձևերը։ Եվ այսպես տեսանյութը դիտելուց հետո բուռն քննարկում ծավալվեց աշակերտների մեջ, որը նաև բերեց բանավոր խոսքի զարգացմանը։ Տեսանյութը դիտեցին եւ սկսեցին քննարկել, թե որ կերպարին ինչ ածական կհամապատասխանեցնեին։ Արդյոք կինը ղեկավար էր, պերֆեկցիոնիստ էր, պայքարող, մարդասեր, ռոմանտիկ եւ այլն։ Նշեմ, որ այստեղ երկու տիպի առաջադրանք է հնարավոր, կարող եք տեսանյութը դիտելի, մինչ տեսանյութը դիտելը տալ իրենց արդեն այս ածականները եւ խնդրել, որպեսզի ընտրեն եւ ճիշտ համադրեն եւ կարող եք պարզապես, եթե արդեն ունեն այս բառապաշարը, եթե իրենք ծանոթ են այս բառապաշարին, կարող են դիտել տեսանյութը եւ իրենք որոշեն, թե ում ինչպիսի կերպար կվերագրեին։ Սա շատ լավ աշխատում է, բացատրեմ թե ինչու։ Որովհետև չի ծառայում միայն բուն լեզվի բառապաշարի կիրառմանը կամ քերականական ձևերի ուսումնասիրմանը, այլ նաև հնարավորություն է ընձեռում աշակերտին զարգացնել բանավոր խոսքը։ Աշակերտները կարող են չկիսել միմյանց կարծիքը։ Միևնույն կերպարին մեկ աշակերտ վերագրեց ղեկավար ածական, իսկ մյուսը պայքարող։ Այսպիսով նրանք կարողացան արտահայտել եւ փաստարկել իրենց կարծիքը, համաձայնել կամ մերժել այլ տեսանկյուն։ Հիմա անդրադառնանք լեզու, մշակույթ, ժեստեր, փոխկապակցվածությանը։ Բոլորիս է հայտնի, որ օտար լեզվով հաղորդակցության հմտության զարգացման համար անհրաժեշտ է հասկանալ եւ ճանաչել այդ լեզվի մշակույթին հատուկ ժեստերը։ Այստեղ փոքրիկ տեսանյութ կա ժեստերի վերաբերյալ։ Կարող եք այս ժեստերը ցուցադրել աշակերտներին, իսկ այնուհետև առաջարկել այս քուիզը, որը նորից Les Experts du Flow կայքն է մեզ առաջարկում, կամ կարող եք դուք ինքներդ քուիզ կազմել, ինչպես ձեզ հարմար է։ Մենք այստեղ ունենք տարբերակներ ABC, այսինքն multiple choice ասվածը, բազմակի պատասխաններ են, բազմակի ընտրություն, որ աշակերտները հետո լրացնեն, հետո քննարկեն միմյանց հետ։ Եվ վերջում անդրադառնանք մի խնդրի, տեսաձայնային նյութերի կիրառումը, երբ դպրոցը չունի համապատասխան հնարավորություններ։ Մենք բոլորս գիտենք, որ շատ դպրոցներում այս հնարավորությունները չկան, հիմա ինչ կարող է անել ուսուցիչը այս դեպքում։
Ուրեմն կարող է նախապես հղումներն ուղարկել աշակերտներին որպես առաջադրանք, բացատրելով, թե ինչ է իրենցից պահանջվում։ Տնային առաջադրանքն անելուց հետո հաջորդ դասին քննարկում եք դասարանում, օրինակ, թե ինչ տեսան տեսանյութում, ովքեր էին գործող անձինք։ Այնուհետև աշակերտներին բաժանում եք քույզեր, որոնց մեջ ներառված են հարցեր տվյալ տեսանյութի շուրջ։ Այսքանն էի նախատեսել այսօրվա վեբինարի համար։ Ես անպայման բոլոր կայքերը եւ ամբողջ այս նյութը պրեզենտացիան կուղարկենք բոլոր մասնակիցներին։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ժամանակը ինձ հետ կիսելու համար։ Եթե հարցեր կունենաք, հաջորդիվ կարող եք գրել իմ էլեկտրոնային հասցեին evrika.geritsyan@ipschool.am։ Հաջողություն բոլորիդ։